բար երեկո իմ անգին եւ անփոխարինելի իմ անգին ժողովուրդ ձեզ նորից բան ունեմ ասելու եւ միշտ ունեմ շոշափելի եւ իրականությունը թե ինչ է կայացել եւ ինչ պիտի արվի սա եւ ինչ է կատարվել եւ իմ ամեն մի ասած ունի փաստ ուրեմն սկսենք ինչպես միշտ ըստ մեր նախնահայրերի եւ մեր փրկչի Տեր Հիսուս Քրիստոսի Փառքամբան հոր եւ որդու եւ օգուն Սրբու ամեն օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն ունեմ անգիններս առաջի հերթին ասեմ որ այո ես որպես մի հայ հայ ամերիկացի եմ ես ուրիշ ձեր չկա դրան նայելու USA plus Armenia equals freedom period Ես 100%-ով կանգնում եմ սատար, ինչքան որ կարամ անեմ ես ինքս եւ իմ անձնակազմը մեր Նիկոլ Փաշինյանի մեջքին։ Նիկոլի Թիվնա հաստատ։ Բայց ես ունեմ տարբերակ, որը որ իմ հարազատ եղբայրների եւ մյուս կազմակերպություններից տարբերվում է։ Ի պաշտպանություն Հայաստանի որպես հիմնադիր, մենք հայ-ամերիկացիներ ենք։ Ինչ որ արտաս այսպես բաներ արտահայտություններ հնչել որ ինչի է ասում Քոչարյանին son of a bitch ինչի է ասում execute հիմա կարկանում եմ yes you son of a bitch we're going to bring you to the united states we're going to convict you and we're going to execute you for your crimes against humanity 200 300 murders is a lot of dead people you son of a bitch ես երկու անգամ ուրեմն ասեմ Մենք հարթակի վրա հայտնվեցինք, շատ կարևոր է, պիտի խնդրեմ, որ մինչև վերջ նայեք սա։ Մենք հարթակի վրա մեր ասելիքը ասացինք, եւ որ ասում եմ, մեր ԻՊՀ-ի կողմից մենք միշտ մշակում ենք արգելներս, ուզում եմ էսի լավ հասկանաք ճիշտ։ Այն ինչ, որ ժողովրդի հետ ամենալավ եւ ամենամեծ քանակով նրա ցանկացած ձայնն է։ Մենք միշտ մտահոգված ենք եղել մեր command and staff, հայկական ռազմական մեր արոտիսի վարժարանը եւ մեր մյուս command and staff on Tomnet-ը միշտ կա այն մտահոգությունը, որ մեր հավաքներում չունենք բաց արտահայտելու հնարավորություն մեր ժողովրդին։ Նորից չունենք։ Ուղղակի ղժղժում են, եթե ծափ են տալի, ուրեմն համաձայն են։ Ոչխարի սյուրու չի սա, բան չի, հա, որ ասում էին մեր հին նորեկողները հայրենադարձները, որ ոչխարի խումբ չի ժողովուրդը։ Ուրեմն սա մեկ մտահոգություն։ Երկրորդ հերթին այնտեղ այս վերջի հավաքին ինձ ակնհայտ եղավ, ես էս պարզ տեսա եւ ինձ զեկուցվեցին էլ անձնակազմ, որոնք ի հայտնություն շատերիդ իմ անձնակազմի հետ նկարներում ու Facebook-ներում չեն երևացել, բայց մեր անձնակազմը շատ ավելի մեծ է, քան կարծում եք։ Մեր աղբյուրները շատ ավելի վստահելի են, քան ձեր բոլորինը։ Նույնիսկ կարամ ասեմ, այսօրվա մեր անվտանգության ոլորտը Հայաստանում, երևի մեր ի պաշտպանություն Հայաստանի ունեցած աղբյուրները ունի, բայց երևի այդքան 100%-ով իր աղբյուրների վրա վստահ չի։ Փառք Տեր Հիսուս Քրիստոսի, մեր աղբյուրները վստահելի են։ Եվ անձնակազմը, որոնք նայում են այն խմբակներին, որոնք պատտվում են, ինչ որ ինֆորմացիա են իրancից արտահայտվում, բան շատ պարզ, մենք մշակեցինք եւ իմացանք, որ մեր հավաքին գլենդելում դաշնակ շները ինձ ասել էին, ես խոսքը չասեմ, չի կարելի։ Հեղավ, չենք վիրավորել եւ ես հարգել եմ հարթակը եւ կազմակերպող այդ իմ անգին այդ եղբայրները բոլորը։ Բայց ես չեմ հրաժարվում այդ դաշնակ շներ։ Դուք մարտի 1-ի հանցագործության մեջ, որը Մոմար Քադաֆից մեծա, ձեր ամբողջ բյուրոյի անձնակազմը նույն ահաբեկիչ կազմակերպությունն է, ազգադավան շներ, դաշնակներին ա վերաբերվում։ Ձեր ամբողջ բյուրոն։ Սա ի պաշտպանություն Հայաստանի կեցվածքն է։ Երկրորդ հերթին իմ անձնակազմը ինձ զեկուցում է, որ մշակված մարդիկ են եկել հայտնվել եւ հավանաբար հենց իրենք են կազմակերպել, որ ելույթների ժամանակ ինտերվյուներ են տվել, բան ոչ բոլորը, բայց մեծամասնությամբ մշակված, որ իրենք դաշնակները իրենցը դնեն մեջը, որ կայանա ինչ-որ մի
պատկեր, որ իրենք ժողովրդի կողքին են։ Եվ երկու ստանդարտ, երկու երեսանի քաղաքականություն խաղալով եւ տունտունի կանելով, այսպես խափում են ձեզ ու մեզ շարունակ։ Մենք չենք ընդունում, մենք հրաժարվում ենք որևէ մի կազմակերպության հետ համագործակցել, հայտարարում ենք, խնդրում եմ տարածեք սա, ի պաշտպանություն Հայաստանի, հիմնադիրս, անձնակազմս եւ command and staff, զինվորական բաժարանի կողմը։ Մենք հրաժարվում ենք բոլոր սպյուրքում եղնող ավանդական կառույցներից եւ նրանց հետ համագործակցելու։ Նրանցից որևէ մեկը այլևս, ում հետ որ համագործակցեցինք, ով որ ժողովներ կկազմակերպի, դուք ձեր ժողովները կազմակերպեք։ Իրենք էլ իրենցը։ Մենք հրաժարվում ենք եւ մենք մեր ձեռքը հետ ենք քաշում որևէ մի միատեղ համագործակցություն անել որևէ մի կառույցի հետ, որը վախենում է ասի, Քոչարյան, you son of a bitch, we're going to bring you to the United States, we're going to put you on trial, we're going to convict you and execute you for your crimes, you son of a bitch. Դաշնակ շներ ասելուց, ով որ հրաժարվում է, իրանց բյուրոին չի համանում, որպես մարդկության դեմ ժողովրդի ստեմ հանցագործ, ի պաշտպանություն Հայաստանի, մեր կազմը, մեր անձնակազմը, անդամությունը եւ կոմիտեի անդամները, եւ command and staff-ը զինվորական բոլորը, թողներ են ինձ իմ ավագ եղբայրները։ Մենք մեր ձեռքը լվում ենք ձեզանից։ Եվ ժողովրդիս եմ ասում առաջ, մեր ձեռքը լվալուց առաջ, ժողովուրդը պիտի իմանա առաջինը, որովհետեւ այսքան ժամանակ որևէ մեկը մի հատ ցանկություն չարտահայտեց, որ այդ խորքում պարկող գանձերը, որ ասում եմ, ժողովրդի մեջ այդ ինտելեկտուալ մարդկանց բերեք առաջ, and bring the Armenian intellectuals to conduct and speak, որ խոսե, հայի հանճարը խոսի, հա, նրանք ձայնը խեղտել եք, փրփուրներ, ղժոց է գալիս այս հավաքներին մենակ, ճճոց, անհանգիստ տղաներ ու կանայք, ինչ որ գոռում են, վեր են կենում, կես ժամ միայն խոսում եք, թե Քոչարյան ինչքան փող ունի։ Բավական է 3 տարի հերիքա։ Գործը սա է, սիրելիներս, մենք որպես հայ-ամերիկացիներ։ Good morning. Կոնգրեսի գործողությունը շարունակում ենք եւ մնում ենք հետևողական։ Եվ մենք պահանջում ենք, որ նա ձերբակալվի եւ extradite to the United States, բերեք extradite արեք Ամերիկա, Միացյալ Նահանգներ, ինչպես Մոմար Քադաֆիին պահանջեցինք, եւ իրեն եւ իր ընտանիքի անդամ էլ ունի հանցագործ, եւ իր ամբողջ կաբինետը, որոնք լիստի վրա են։ Աստեղ ես էսի ժողովրդիս եմ ասում եւ իմ շատ սիրած վարչապետիս, աստեղ չեն կարական մտնեն հարցաքննվեն, կուխնիի դռնով չերեզապի դուսկան ասեն, ընձի ասեք պարոն նախագահ, աստեղ կախելու եմ քեզ, you son of a bitch, լսում ես ինձ Քոչարյան, լավն այի դեմքիս, քեզ կախողնա, ինձ այնքան մշակված հազիվ մի երկու բառ աբերանից թռել են, ինձ ասում են, որ ինչ որ մարտիկան անհանգստանում են, որ ես սենց եմ ասել, լավ եմ արել, ինչև էլ տանելու եմ, իմ երկիրը չի մաքրվի, մինչև 1119 մարդ կա ստեղ, 1119 people, բոլորը մահապատիժ են կրելու, լսում եք ինձ, հրաժարականը Գարեգին Բ-ի, այս բոլորի հետ հավասարա, դուրս արի Գարեգին, չեք թողնում մարդիկ ասեն իրենց ասելիք, ուրեմն ինչ ա ստացվում, մեր պետությունը շարունակողական է եւ հետեւողական, գալիս է երրորդ փուլը, որ արդեն ավարտի չա, մենք գնում ենք այդ մյուս նահանգները, այդ պալոջիկով կոնգրեսմենների, կոնգրես ոմանի այդ կնոջել մոտ այցելելու, եւ էտի նկարներ ուղարկենք, որ հավատակ, սա իրականություն է, Քոչար, եւ ես ոչ մեկին թույլ չեմ տա, որ ես երկրի համար զենք բռնած մարդ եմ ծառայած, որ ինձ ասի, որ ես ինչ կարամ ասեմ կամ չեմ կարա, բոլորիդ կասեմ ու բոլորը կանեք, ոնց կասեմ, եթե պետք լինի, դու ինձ մի ասեք, ես ինչ պետք է ասեմ, ձերքս լվանում եմ հանուն ձեզ ժողովուրդս, որ հարթակի վրա հելնեմ, դերասանություն անեմ ու ծափահարեն ինձ, ինչ որ նկատել եք, երկար ժամանակ հարթակներում չկայի, որտեղ սողում է ու մի բանը կերակրում են սողացողին, ես չեմ ընդունում այդ բանը, no,
United States, we ask my country to take action so that my country, mine Armenia, will be better. United States plus Armenia equals freedom. Հավատում ենք, այո, եւ հենց տրանով, ինչպես Գարեգին Նժդեն մշակեց, որ հայ-ամերիկյան դրոշը կողք-կողքի, զորքը կմտնի, ի վերջո ձեր նման բոլշևիկ պորնիկի լակոտներին իմ երկրից սապկացնի ու սիկտիր կանի, որ երկիր ու ազգ դառնանք, որ միայն ժողովուրդ ենք մինչև այսօր։ Այդ մուրասը կիսատ եք թողել։ Մորակրոջ թորանը բանտերում տանջամահանողներ, գիտենք ով եք, Լևոն Հայրապետյանի մասին է խոսքը։ Չկա պրծում, USA plus Armenia equals freedom, դո հենց պետք է լի զենքով էլ թողանի։ Եղավ, ես երկրում կրկնում եմ ձեզ, մարդկության դեմ հանցագործը չերեզադբիտ կուխնի դրով դուրս չի գալիս։ Ստե կնվիկտ ենք անում ու կախում ենք, հենց քեզ Քոչարյան, դատարանում ընդեղից մահապատիժ։ I promise you, you son of a bitch, սիրում եմ քեզ Հայաստան, գալիս ենք տուն, գնում ենք վան։